Լոյսը չանջատես։ Քնելուց առաջ Աստծուն ասա այս չորս նախադասությունը։ Դրանք պաշտպանություն կբերեն քո տանը եւ խաղաղություն քո սրտին։ Տէր, շնորհակալ եմ այսօր իմ կողքին լինելու համար։ Շնորհակալ եմ տան համար, որտեղ կարող եմ հանգստանալ, եւ այն տանիքի համար, որը պաշտպանում է ինձ փոթորկից։ Այն խաղաղության համար, որը դու պարգևում ես իմ ընտանիքին։ Խնդրում եմ, պահպանիր ինձ եւ իմ մտերիմներին։ Պաշտպանիր մեզ ամեն չարիքից, վախից եւ տագնապից։ Թող քո սուրբ հրեշտակները հսկեն մեզ այս գիշեր։ Ես գիտեմ, որ վաղվա օրը քո ձեռքերում է։ Ես քեզ եմ հանձնում ինձ, իմ ընտանիքը եւ իմ ամբողջ ապագան, քանի որ քեզ հետ ես ապահով եմ։ Ներիր իմ բոլոր մեղքերը, կանխամտածված եւ ոչ կանխամտածված։ Մաքրիր սիրտս, հեռացրու տագնապը, հպվիր ինձ քո ողորմությամբ եւ թույլ տուր խաղաղ քնել այս գիշեր։ Ես սիրում եմ քեզ, Տէր։ Գրեք ամեն։ Միացեք աղոթքի խմբին, միասին սերտելու Աստծո խոսքը եւ սովորելու, թե ինչպես նրա ճշմարտությամբ պաշտպանել ձեր տունն ու ընտանիքը։